վերստին ներողություն եմ խնդրում անհարմարությունների համար։ Շնորհակալություն բոլորիդ, շատերի չէի տեսել երկար ժամանակ, ուրախ եմ, որ արդ եղավ հանդիպելու։ Ուզում եմ նախ շնորհակալությունը շարքահավարտեմ, հետո կխոսեմ։ Ուզում եմ գրողների միության պարոն Միլիտոնյանի գլխավորությամբ շնորհակալություն հայտնել հնարավորության համար այս պատվավոր դահլիճում ձեզ հանդիպելու։ Արմա Վրատարակության իմ սիրելի Արմենին Ավանեսյան ձեր հոնար գնահատանք ու շնորհակալությունը մեր բոլոր ներկայացնողներին, ինձ չէ, գիրքը, ովքեր ինձ են ներկայացրել, շնորհակալ չեմ։ Գիրքը, այսօր ես գրքի մասին եմ, ժողովուրդ։ Ուրեմն, հա, շնորհակալ եմ բոլորիդ, երախտապարտեմ, իմ կյանքում ամեն մեկը որոշակի դերակատարություն ունեք։ Մի րոպե հանդիպած, թե մի տարի, թե 25 տարի։ Եվ դա իմ ամենաթանկ նվերն է կյանքի։ Ուզում եմ վերստին շնորհակալություն հայտնել իմ շատ սիրելի Լիլիթին, Հարությունյան, արձակագիր։ Լիլիթի հետ ենք սկսել հաղորդումը, հենց Ավետիաց երկրի տեսիլքով։ Գիրքը այդ պատճառով նաև ինքը հարցազրույցներ էին, բայց ես վերածել եմ զրույցների, ինքը միայն շնորհակալության բաժնումը առկա զուտ անունով, բայց ամեն ենթավերնագրի վերնագրի տակ Լիլիթը ներկա է, որովհետև իր հարցադրումներն են արդել այդ բոլոր գաղափարական խոսակցությունները, որ մենք որոշել ենք ունենալ։ Եվ այդ օրերին հատկապես գաղափարական խոսակցություն ունենալը շատ ծանր էր ու դժվար էր, պատերազմից անմիջապես էր գոյ։ Եվ ուրախ եմ, որ նաև այս տեսքով մեր շատ սիրելի Լիլիթի այսպես հրահրումով ի վերջո այս գիրքը ծնվել է։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր սիրելի այս գիրքի հովանավորներին, շատ պատվական մարդիկ տես Խոնար, մեր Ռաֆին, Տիկինն էլ այն անկյունականն էր, Ռաֆին Կանադայից է, Կանադահայ է, Արմինես էլ Արցախից է, ուրեմն տեսեք ինչ է եղել, Կանադայից և Արցախից հայերը իրար հետ ընտանիք են կազմել, երկու հրաշք զավակներով, Մոնթեն և Անահիտը, և Ռաֆին եղել է իմ Կանադայում եղած տարիներին իմ երիտասարդական կամ երիտասարդներից այսպես ասեմ, շատ ակտիվ, վերջը նաև Արմինեի հետ միասին որպես մի ամբողջական սիրո կծիկ, և ուրախ եմ, որ իրենք նաև այս գրքի հրատարակությունը սիրով հանձն են արել։ Աստված օրհնի ձեզ, շնորհակալություն։ Բայց ամեն ինչ ծավալի ուզում եմ այս դահլիճում ներկա գտնվող ինչ շատ և բոլորի շատ հարազատ ու սիրելի մեր նահատակ եղբայրներու զավակների, ծնողներին, ընտանիքի անդամներին ու խոնարհում հայտնել, և այստեղ են բոլորներ տարբեր տեղերում։ Ձեզ մեր խոնարհումն ու շնորհակալությունը այդ բառը ուղղակի ասելիք բառ չի, և նաև ենք քաջալերանքին, որ ոչ միայն մենք ստացել են, ոչ միայն ապրել ենք այս օրերը այսպես կոչված ապրել ենք, այլ ձեզանից ստացել ենք, հատկապես ձեզանից, շատ-շատ մեծ խոնարհումով իմ սրտակցությունն եմ մաղթում, և այս գիրքը հենց մեր եղբայրների ու զավակների հետ նույնանալու պատմությունից է ծնվել։ Ես այս բառը չեմ ծամցումել, ժողովուրդ ջան, իսկապես մենք այսօր մեր տղաների հետ նույնանալու պատմությունն ենք, նույնանալը այդ էլ մեր փոքրիկ յուրայի արտահայտությունը, Կայանավան գյուղից, որ ասեց, ես ուզում եմ, որ մեր տղերքն իմանան, որ մենք իրենց հետ նույնն ենք, փոքր 10 տարեկան երեխու անմեղ շրթունքներից արտասանված։ Հիմա այսպես է մեր իրականություն, կամ մենք իրենց հետ նույնն ենք, կամ մենք չգիտեմ ինչ ենք, տարբեր ենք, լավ, գոնե այսպես ասեմ, ուրիշ արժեքներ ենք։ Ես անգիծորը զարմացել եմ, որ այսքան նկարագրություններ տրվեցին, գրեթե հասանք Մովսես Խորենացի, ասում եմ, գիրքը արժեքը ինքնին մի բան չի, ինչքան ներկայացնողներ ու ներկայացված են։
անկեղծ եմ ասում, ես զարմացա, սա մտորումներ են, որ ես փորձել եմ սեղանի շուրջ ինչպես մարդիկ խոսեն, փորձել եմ այդ տեսքով, այդ կերպով սեղանի զրույց դարձնել մարդկանց, որ ամեն մեկը ինքը խոսի, ինքը զրուցի, համաձայնվի, չհամաձայնվի, ինչ ուզում է դառնա, բայց զրուցի, սեղանի շուրջ ինչպես կան, որովհետև մենք նստում ենք խոսում ենք, այդ տեսք ունենա, այդ պատճառով էլ կտեսնեք, երբեմն շարահյուսական այսպես վայրի վերումներ կան, մի քիչ դժվարություններ կան, մի քիչ կարող է հայերեն չթվալ, ես դիտմամբ եմ արել այդպես, անկեղծ որ ուզեի ոսկեղենիկ հայերեն կդարձնեի, բայց չեմ արել, որովհետև նաև այդ ոսկեղենիկ հայերեն չդառնալով ոստիկան էլ ունեի գլխից կանգնած, որի համար ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր շատ սիրելի Լիդիային. Ժողովուրդ ջան, ենթավերնագրել եք կարդացեք, եթե ժամանակ ունենաք իսկապես, ենթավերնագրելը ամեն ինչ ասելու է, այստեղ ոչ միայն խնդիրների արձանագրությունը, այլ նաև իմ կարծիքով խնդիրների լուծումները և մեր բոլոր դժվարությունների պատճառը, հիմքը, կամ առավելությունների շնորը, ես հավատում եմ, որ կամ հոգևոր դեգրադացիայիցը բխում, կամ նրա արկայությունից։ Եվ դա այդպես վերացական խոսք չէ։ Ինձ համար ավետյաց երկու, չու ավետյաց երկրի տեսիլքով, ենց առաջով համում ասել ենք, կարող է երկար խոսքները։ Չներեք է խոսանը, բայց կաղջիրի, ուրեմը, ինչու ավետյաց երկրի տեսիլքով, 1991 թվականին, երբ մենք հրճակեցինք Հայաստանի վերանկախացումը և հատուկ եմ շեշտում վերանկախացումը, ոչ թե անկախացումը, և անկեղծ ասում, այդ օրերի ես մեզ նմանեցրել եմ անապատ մտած ստրկությունից դուրս եկած գերությունից, եգիպտական գերությունից դուրս եկած և անապատ մտած ժողովրդի հետ, որտեղ Աստծու այդ հարաբերությունները այնքան բարդ ու բազմազան են, և մենք տեսնում ենք այդ գերության մեջ կամ գերությունից ազատագրության ճանապարհ խոստացված ավետյաց երկիր գնացող ժողովրդի վարքը, իր հիշողությունները ինչի հետ են կապված, գնում են դեպի ազատություն, բայց դեռ մտածում են իրենց կենցաղային այն հիշողությունների մասին, որոնք գերության, ստրկության մեջ Եգիպտոսում ունեին, իրենք գնում են մեծ տեսիլքի մեջ ապրելու, ինչպես տասնապանյա պատվիրանները աստվածային ուղղակի ներկայությամբ տրվածը, բայց իրենք ոսկե հորդ էին կառուցում, հողի պաշտամունք ունեին, մեր օրերի մասին չեն հիշեցնում, ոնց որ ինձ հիշեցնում։ Եվ այսպեսը մեր օրեր, երբ ասում եմ, ես նկատում եմ վերանկախացման, ես ամբողջ փուլերը, կռվող, պատերազմող ժողովուրդ, որը պարտվում էր, հաղթում էր, և ի վերջո այս բոլորով անդերձ կառուցում էր իր տաճարը, որպես է այդ տաճարով մուտք գործի ավետյաց երկիր։ Եվ սա այդ տեսիլքի մասին է, որ ես նմանեցրել եմ, հավատացեք, միշտ ասել եմ, Սուրբ գիրքը Աստվածաշունչը ինձ համար չի եղել միակ գիրք, որ գրված է ինչ-որ մի գրքի շարքին, թող թե համաշխարհային ամենամեծ շեդևր գիրքը լինի, որևէ մի գիրք, այդ կենդանի ասել եմ, միակ գիրքն է Աստվածաշունչը աշխարհում, որը հազարավոր տարիներ ապրել է ու դեռ հեղինակը ողջ է, այսպեսը հազարավոր տարիների բանը, այսպես շարունակականություն ունի, ձգողականություն ունի, հարատևություն ունի, էլ բարեր ասեք, բանաստեսնել, հարածկություն ունի, շարահարություն ունի, ճշմարտություններ ունի, մարդկանց տարբեր տեսակների, մշակույթների, սոցիալական դրսևորումների, տնտեսական հարցերի, լիքը, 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 հետ չեմ ասում, հարահոսություն ունի, և այդ ու անդերց հեղինակը ողջ է։ Սա միակ գիրքն է, միակ, և ողջը ինչպես, ողջը, որովհետև երբ ընթերցում ես այդ գիրքը, այդ սրբազան գիրքը,
Հասկան, որ անունները որ փոխես, ընդամենը գտեսնես որ քո մասին է, քո իրականության մասին է, ոչ ոչ բանի մասին չի։ Եվ այդ ավետիած երկրի տեսիքով եւ ես հորդորում եմ որ դուք շատ ընդերցեք։ Եվ ավետիած երկրի տեսիքը այնտեղից է գալիս։ Եվ Պատվիրանի բարձրագույն արտահայտությունը ես եմ քո Տեր Աստվածը։ Ուրիշ բաներ չպաշտես։ Այսինքն մեր բարքագիծը, բարոյական հասկացողությունները, մեր գործողությունները, մեր արժեքների չափումները այդ բարձրից պետք է գա, ոչ թե գետնի տակից։ Մեզ ընտրությունը այդ մեսը։ Այդ վերի, վերի արժեքից բխող, ոչ թե գետնի տակից եկող։ Մարդը արժեք չի ստեղծում, հավատացեք։ Մարդ ուղղակի հայտնաբերում է դրան։ Հայտնագործումը շատ-շատ հաճախ միգուցե մաքրազարդում է, ինչպես քանդակագործը քար չի ստեղծում, բայց այդ քարի միջից պատկեր է տալիս, արտահայտում է, այդ քարը բովանդակություն է ստանում, բայց ինքը չի ստեղծել այդ քարը։ Եվ այդպես է նաև մարդը, արժեք չի ստեղծում մարդը, մարդ ուղղակի արժեքը փայլեցնում է կամ ինչ-որ ձևով արտահայտում։ Եվ այստեղ դրա համար ասել եմ միշտ, կյանքը գերագույն պարգև է, բայց գերագույն արժեք չի։ Կյանքը, եթե գերագույն արժեք լինի, մենք այսքան նահատակություն չենք ունենա։ Մեզ հիմա ինչ է այս ժամանակների մեջ փոխանցվում, որ չէ, կյանքը գերագույն արժեքը, ոչ, ասում եմ, կյանքը, անհատի կյանքը ոչ մի գերագույն արժեքը չի, բայց գերագույն պարգև է։ Պետությունն է գերագույն արժեք, հայրենիքն է գերագույն արժեք, ընտանիքն է գերագույն արժեք, եկեղեցին է գերագույն արժեք, բայց կյանքը, այո, գերագույն պարգևը, աստվածային պարգևը։ Եվ որպեսի չէր կարել, շատ, իսկապես, ես էլ իմը կարծում եմ ենթավերնագրել եմ, այսպես բանաձևային պատգամներ ես էլ եմ զարանում, մանկեր ծմասեմ։ Մեր ժամանակներ օրինակ բնորոշել են որպես ամենավորոշակի մեր ժամանակների մեջ, ամենավորոշակի երևույթը մեր ժամանակների մեջ անորոշությունն է։ Մենք բոլորս գիտենք, որ անորոշության մեջ ենք, այդ ամենավորոշակին։ Եվ բայց, սակայն, նաև մեր գնալու ճանապարհն է։ Ես անկեղծորեն խոստովանում եմ, շատ եմ հրապարակային ասել, մեր տղաների շիրիմների առջևել եմ ասել, իրենց ընտանիքներում եմ ասել, հրապարակայինն եմ ասել, ես ապրում եմ իմ վերջին օրվա համար, եւ ես մաղթում եմ, որ ամեն մարդ, հայ մարդ այդպես մտածի, իր վերջին օրվա համար ապրի, ինչպես է ինքը մեկնելու այս աշխարից, ինչպես նզոված թե օրտնված ամեկնելու։ Թող ամեն մարդ այդ պահը իր մտքով անի, ես վստահ եմ, երկյանքը կփոխվի ամբողջը։ Մտածի իր վերջին օրը, ինչպես է ինքը գնալու, աչքերը ինչպես է փակելու աշխարհին։ Հիմա չեմ ուզում փոփիլիսոփայական դաշտ մտնել, որ ինձ համար կենդանի իրականությունը, եւ ուզում եմ ասել, որ գրքի երկրորդ մասը զրույցներից դուրս նաև հոդվածներ են, վերլուծություններ են, այստեղ տնտեսական կյանքի մասին էլ կա, ջրերի կառավարման մասին էլ կա, հաստատուղթը, լուրջ, գործադրելի, վաղ ուզենալ կգործադրելի, անկեղծ ասում եմ ձեզ, մշակութային քաղաքականության մասին կա, հարաբերությունների, ընտանիքի այն արժեքները, որ ներդրվում է մեր կյանք, այս բոլորի մասին կա, խնդրում եմ, որ ընթերցեք, ձեր կարծիքները հայտնեք, մի մեծ բան չեմ արել, անկեղծ, այնքան որ գրել եմ մի բան, ինչ ապրել եմ, կամ ինչպես փորձել եմ ապրել, այդպես էլ փորձել եմ արձանագրել, մտածումներ, ուղղություններ, ինչպես ասացի, ոչ միայն խնդիրներ են արձանագրված, այլ նաև լուծումներ, այսօրվա մեր խնդիրը լուծումներ չառաջարկելն է, խնդիրներ արձանագրելն է։ Մեզ ծաղրում են, ասում են իրականության հետ հարմարվեք, իրականությունը այսպիսի, դրա մասին գրել են, այստեղ կա,
Այդ պատճառով եմ ասում, ոչ թե այսօրվա զուտ քաղաքացիությամբ։ Ասում են, սա իրականությունն է, ոտները ձեր վերմակի չափարեք, մի փոր հացով ապրեք, յոլա գնացեք, ես է իրականությունը, ժողովուրդ, ինչ եք ուզում, սա այս դուրս մենք ինչ ենք, մենք ոչ մի բան ենք, սա իրականությունն է։ Երբ չես ընդունում դա, ծաղրում են, ձեռ են առնում, բան համարում են ռոմանտիկ, ցնդած, բան, պաթոսով, հա, դեպի դավաճան, լիք ուրիշ բան են, անկեղծ կլսեք, մեկը, որ ասում են, լավ, ես ուզում եմ հայրենիք ունենալ արժանապատիվ կյանք, ասում պաթոսով է խոսում, դավաճան, ես ինչ, ոչ ես կարողամ իրականության է դոչ, յոլա գնալ, հենա, հնարավորություն ունես, հաց վաստակելու, փող աշխատելու, էսը, էս, սահմանափակվի, ոչինչ, այսպես է, ռեալ պոլիտիկը դա է, ճշմարտությունը դա է, ուրիշ բան մի փնտրի, ես ասում եմ, լավ, եթե դա իրականություն, ինչու չի կարող ուրիշ իրականություն են լինել, այդ բոլորին հակառակը, ինչու չի կարող, օրինակ ինչու չի կարող, եթե իրականությունը դպրոցում երկու ստացողները շատ են, եւ դա է դպրոցի որակը, կամ որակը չասեմ, իրականությունը, այն հինգ ստացողները կամ գերազանցիկները չեն կարող լինել այնտեղ, չեն կարող թելադրող լինել, դա իրականություն չի, դա սուտը, կեղծիկը, թե մեզ ներարկված չհավատալու արդյունքն է, որ դու քեզ մի հավատա, գործ չունես, սենց ապրի էլի մինչև, որտեղ որ կձգի շարժիչը։ Ես շատ եմ խնդրում, որ մենք այդ երկրորդ իրականության մասին մտածենք, մեր ականջները խուլ լինեն է, բոլոր ինչ որ մեզ ռմբահարվում է, ծաղրանք բարոյական հաղթանակ տերմին օրինակ, էլի բարոյական հաղթանակ դարանք ասում, ինչի համ բարոյական հաղթանակ է, կա հաղթանակը, հաղթանակը, որն է դրա եզրը, որտեղ է, ինչու է մեզ դա ներարկված, ինչու ենք մենք դա ընդունել, ինչու վարդանանց նահատակությունը, հիմարությունը, վասակի դավաճանությունը, հայրենասիրություն, ինչու, եվ ընդ որ մեծ են վասակությունը, ինչու, ռեալ պոլիտիկներ դա, բայց մի գուցե դա ազգի ոչնչացումն է, որը չեղավ, ես հիմա չեմ մտնելու վերլուծան, գաղապարն էլ եմ ասում, դրանք բոլորը այստեղ են, իսկապես այստեղ են, եւ մենք մնացել ենք, ինչպես գրքում ասել են, մենք մնացել ենք այդ ռմբահարության ներքո, ժողովուրդ, ամեն մեկը մերժեք, մերժեք, հրաժարվեք այդ բոլորից, մի լսեք այդ բաները, անկեղծ մի լսեք, շատ ծանրա որդը դա, ուղեղը դա սկսում է չդիմանալ եւ դու հարմարվել այդ վիճակին, չարչար եմ մի քիչ, կենցաղային օրինակ տամ, ես երբ որ մի 3-4 օր 5 օր չեմ շարժում, սենյակից մեջ եմ, գրում եմ կամ, հա, խոստովան եմ, ծանը, հոգեվիճակի մեջ եմ լինում, հինգերորդ օրը, որ ուզում եմ դուրս գալ մի գյուղ այցելելու, մի տեղ այցելելու, մի մարդու, այդ չեմ ուզում, բացարձակ, ես որ ամբողջ կյանքս Կանադայում Ռաֆիկը վկայի, գրեթե օր չի եղել, որ ես չճանապարհորդեմ, 1000 կիլոմետր, 2000 կիլոմետր, 5000 կիլոմետր, անկեղծ, 3 օր, 4 օր, որ դադարել է, այնքան դժվար է եղել այդ գալու ասելու գնալ, կամ մարզանքը, որ չեն կանում, ո՞վ է մարզանք անում, ես Դալիճում մարդ կա, որ մարզանք անում, ապրել, 4 օրի, օրինակ, մի անգամ չարեցիր, գեներալը փորը ներս քաշեցիր, ուրեմն մի անգամ չարեցիր, մի անգամ չարեցին, երկու անգամ, երեք անգամ, վերջացավ, վերջ, վերջ, այդպես է նաև տեղեկատվական հարցակումը մեր մտքերի վրա, ընդունեցինք, ընդունեցինք, մնալուք դրա տակ, չեն կարողանալ ազատագրվել, որ մեր աչքերը, մեր հոգին տեսնի ավետյաց երկիրը, ես ավետյաց երկրի համար եմ ապրում, և շատ եմ փափագում, որ մենք ապրենք հաշտության երկրի, սիրո երկրի, հզոր երկրի,
հայրենիք չլսող երկրի, չարիք չբերող, վատի, վախի, ստորացման, նվաստացման, այդ ամբողջ եղածը մերժող երկրի, իրար տեսնելու, ինչպես բանաստեղծը ասում է, իրար հայացքի մեջ մեր դրախտը գտնելու երկրի։ Ես քարոզի չեմ վերածում, դա կենթանի ապրելու ցանկություն է ապրել։ Եվ ես շատ եմ խնդրում, շատ-շատ, որ բոլորս էլ այդ աղետյաց երկրի տեսիլքով ունենք։ Ընթերցեք, եթե ժամանակ ունենաք, եւ նաեւ ասեք, որ լավ բաներ չեմ ասել։ Ուրեմն վերջը ամփոփեմ, վերջը ամփոփեմ։ Պատերազմից հետո ես մի բան եմ ուխտի նման եղել, երբ Երեմիա Մարգարյանն է անդամ, կարծում որ հասկանա Աստված ասում է. Ինչու ասանք էստեղ, ինչու։ Ուզում եք գտնել այդ ճշմարտությունը, պատգամը, ապրել, հասկանալ, ինչու ասանք։ Եվ ավելի լավ համեմատությունը պատկեր չկա, քան Երեմիա Մարգարյանի ամբողջ ժամանակաշրջանը, եւ կարդացեք այդ գիրքը, չքնաղ բանը, իսկապես մեր մասինն է, նկարագիր, ամեն ինչ։ Եվ այնտեղ մի բան կար, որ ես մի քիչ բառերը փոխել եմ, ասելով, որ չեմ ներելու հանուն քեզ Հայաստան, չեմ մոռանալու հանուն քեզ Հայաստան, եւ չեմ ներելու հանուն քեզ Արցախ։ Եվ սա պետք է լինի մեր նշանաբանուկը։ Ամեն առումով մեր չեմ ուզում իմա որևէ բան ասել, բայց այդպես է, աչքերսեր չենք փակելու։ Իմ հարազատները, արյունակիցները, փոքրից մինչև մեր, մինչև մեծ գերության կալանքի մեջ են։ Ով այդպես չի զգում, ինձ հայրենակից ու արյունակից չի։ Եվ իմ մարդանքն է գրել եմ, մենք դեռ անպայման վերադառնալու ենք Շուշի։ Հիմա թող ասեմ պաթոսը, հա պաթոսը, ես հավատում եմ դրան։ Եվ ինչպես Լիլիթս նշեց, ես հավատում եմ, որ տաճարը ի վերջո, այն ավետյաց երկրի դուռը բացող տաճարը հաղթելու է փողոցին, եւ ոգեւոր Հայաստանը պետք է հաղթի նոր Հայաստանը։ Շնորհակալ եմ։